Դավիթը ինչպիսի հայրենիքի մասին էր երազում։ Ձեզ հետ զրույց եմ, դուք պարբերաբար անդրադառնում եք Դավիթի մասին, հրապարակումներ եք անում, բայց նաև որ մեզ դիտողները այսօր լսեն Դավիթի տեսակի մասին։ Գիտեք, Զառա ջան, եթե ասեմ այդպես պաթոսախառն, մենք ամեն օր հայրենիքից էինք խոսում, Դավիթն էլ այդպես հայրենիքի գիտակցումով գնացել էր, դա սուտ կլինի, որովհետև այդ տարիքում մի քիչ այլ են լինում պատկերացումները։ Բայց Դավիթը արժանապատվություն ունեցող տղա էր եւ ինքը որ հարցնում էին՝ Դավիթ, միակ տղան ես, բա մամատ ինչ ա մտածում, չի ուզում քեզ բանակից ազատի, այդպես կատակով որ ասում էին, ասում էր, բա որ ես ազատվեմ, ես չգնամ, այն մյուսը չգնա, բա ով պիտի պահի էս երկիրը։ Այսինքն միակ պաթոսով բառը որ լսել եմ Դավիթից, դա է եղել։ Բայց Դավիթը շատ ընկերասեր էր։ Իրա համար ինձ թվում է հայրենիքը իր ընկերներից է սկսվել, որովհետև այդ շատ ճակատագրական պահին, որ ինքը ունեցել է ընտրություն նստել նորմալ մեքենայի մեջ եւ տեղ հասնել, ինքը ընտրել է փչացած մեքենա, որ իմացել են, որ փչացած է, բայց գնացել է իր վիրավոր ընկերների հետ, որպեսզի օգնի, օգտակար լինի։ Ինձ թվում է հենց այս դրվագից, այդ կարճ կյանքի այդ դրվագից ես կարող էի հասկանալ Դավիթը հետո ինչ տեսակ ավելի հասուն, ավելի պատասխանատվությամբ եւ հայրենիքի զգացողությամբ մարդ կարող էր դառնալ։ Այսինքն միայն այդ դրվագից։ Դրա համար եմ որ ասում եմ, պաթոսը մեր ընտանիքում չի եղել, բայց ինքը իմացել է, որ հայրենիքը ամենակարևոր սերերից մեկն է, որովհետև մարդը առանց սերերի չի կարող ապրել։ Ես իրան միշտ ասում էի, Դավ ջան, եթե ուզում ես հարուստ լինես, պետք է մի քանի կարևոր սեր ունենաս։ Այդ Աստվածը, հայրենիքն է եւ այն մարդիկ են, որ քեզ շրջապատում են։ Գոնե դու ընտրում ես, իրանց սիրում ես, ու դու արդեն հարուստ ես։ Այդ առումով ինձ թվում է ինքը ունեցել է այդ սերերը, ինչքան էլ որ այդ մասին ինքը այդպես շատ բարձրաձայն չի խոսել, բայց գործով ապացուցել է, որ ունի այդ արժանապատվությունը։ Ունի նաև այդ հողի գիտակցությունը եւ իր հրամանատարներից ես ավելի շատ բան եմ լսել հրամանատարից այդ հայրենիքի զգացողության մասին, քան ասենք ես տանը կարող էի իմանալ 18 տարեկան իմ տղայից։ Իր հրամանատարը անձամբ արիության մեդալը բերել, ինձ է հանձնել, այդ շատ ծանր ժամանակներում, երբ որ ինքն էլ բազմաթիվ վիրավորումներ ուներ, բազմաթիվ խնդիրների միջով անցել էր, բայց Արցախից եկել էր, որպեսզի արիության մեդալը ինձ տա եւ պատմի անձամբ, թե Դավիթը ոնց է կռվել։ Ինքը ասում է, որ Դավիթը իմ հետ հավասար կռվել է, ասում էր, ես այնտեղ 19 տարեկան տղա չեմ տեսել, ես տեսել եմ 40 տարեկան հասուն տղամարդ, որը պատասխանատվությամբ կռվել է։ Այսքան բան։ Հա, իրա ընտրությունն է։ Բարեկամի տղան առաջին մեքենայի մեջ է եղել, ասել է Դավիթ, մեքենան վիրավորների մեքենա գնացել են։ Հետո նայից չեն գնացել։ Նո հետո ասել են, որ արդեն շատ-շատ մոտեցած են եղել ադրբեջանցիները, եթե հետ գնայինք, այսինքն էլի զոհերի թիվը ոնց որ ավելի շատ էր լինելու, էլի հիմա չգիտեմ, այդ հրամանատարի բացատրությունը, ուրիշ մյուս հրամանատարի։ Հիմա դա որ իրանք մնացել են այնտեղ, ու այնտեղից, բայց այնտեղից ինքը զանգել է, վերջի զանգը փաստորեն այնտեղից է եղել, ինձ ասաց լուստեղս հարմար չի։ Հենց հարմար լինի կզանգեմ, այդ վերջի զանգն է եղել։ Մնացել են այնտեղ ու հետո տղաների, ուրիշ տղաների ծնողներից որ միասին են եղել, 15 հոգի են եղել, կապի մեջ դուրս են եկել, բան ասել են, որ մեզ ասել են սպասենք, սպասեք ձեր հետևից կգանք։ Ու ոչ մեկ չի գնացել։ Որտեւ իրանք ծանր վիրավորներով են եղել, էլի մի քանի հոգի են ոտքի վրա եղել, դրա համար է Դավը հետներ է նստել, որ օգնի այդ ծանր վիրավոր տղաներին։ Գնանք Գայանային։ Գայանային։